Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, մենք քննարկում ենք չափազանց կարևոր օրենքի նախագիծ, եւ այս քննարկումների ընթացքում թե այս դահլիճում, թե այս դահլիճից դուրս մենք բարբերաբար խոսում ենք, որ օրինակ խաղի կանոնները պիտի չփոխվեն ընտրություններից առաջ, քննարկում ենք քաղաքական ուժերի հետաքրքրությունների եւ շահերի տեսանկյունից, բայց ով է կամ ովքեր են ընտրությունների գլխավոր համար մեկ շահառուն ժողովուրդը, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը։ Հիմա եթե մենք նույն ընտրությունների ժամկետներից առաջ փոխում ենք ընտրակարգը, պիտի հասկանանք, թե գլխավոր շահառուի ժողովրդի համար այդ փոփոխությունը ինչ արժեք եւ ինչ նշանակություն ունի։ Մենք ասում ենք, որ ընտրակարգը փոփոխելով մենք պարզեցնում ենք, հիմա գործող վարկանշային ռեյտինգային համակարգը, որը մեծամասնական չէ, ամենևին մեծամասնական չէ, ինչ էր ենթադրում մեր քաղաքացիների համար, սիրելի քաղաքացիներ։ Եթե դուք հիշում եք 2017 եւ 2018 թվականներին քարոզարշավի ժամանակ համարյա ամեն օր ձեր բակեր գալիս էին տասնյակ թեկնածուներ նույն քաղաքական ուժերի, տասնյակ թեկնածուներ ուրիշ քաղաքական ուժերի, եւ ըստ էության քարոզում էին համարյա նույն գաղափարները, համարյա նույն քաղաքական ծրագիրը, եւ դուք ըստ էության այդ բարդ խառնիչ աղանջ համակարգի մեջ շատ դեպքերում ուղակի կորցնում էիք այն թելը, կորցնում էիք այն տրամաբանությունը, որի հիման վրա դուք պիտի կատարեք ձեր ընտրությունը։ Հիմա համակարգը պարզեցվում է քաղաքացու համար, քարոզարշավի տրամաբանությունը պարզեցվում է եւ քաղաքական ուժերի համար, եւ քաղաքացիների համար։ Պարզեցվում է նաև քվյարկության գործընթացը։ Եթե դուք հիշում եք, նախկինում դուք պիտի ընտրեիք քաղաքական ուժի եւ ապա շրջեի քվյաթերթիկը եւ դրա հետեւում գտնեիք այդ տասնյակ թեկնածուների միջից ձեր նախընտրածին, ապա այս դեպքում քվյարկության գործընթացը եւս պարզեցվում է։ Այսինքն, ընտրությունների գլխավոր շահառուի ժողովրդի համար այս փոփոխությունը նշանակում է ընտրական գործընթացի քարոզարշավի եւ քվյարկության պարզեցում, ինչը ժողովրդավարացման, քաղաքական համակարգի առողջացման տրամաբանության մեջ ես կարծում եմ, որ միանշանակ շատ գովելի եւ նաեւ մեր ստանձնած քաղաքական հանձնառության շարունակականության մասին է խոսում։ Ըստ էության այս փոփոխությամբ մենք այսօր իրականացնում ենք ոչ միայն մեր քաղաքական ուժի, այլև մի շարք այլ ընդդիմադիր քաղաքական ուժերի տարիներ շարունակ հնչած քաղաքական հանձնառությունը, եւ այս իմաստով այստեղ տարիներ շարունակ, ոչ թե միայն այսօր, տարիներ շարունակ եղել է քաղաքական հանձնառություն, որ մենք ի վերջո անցում կատարենք համամասնական ընտրակարգի։ Իրականում շատ ասելիք կա, բայց քանի որ ժամանակը կարճ է, կսահմանափակվեմ այսքանով, եւ կոչ եմ անում կողմ քվյարկել այս նախագծին։